Կիրակի սեպտեմբերի 13-ին հայ եկեղեցին նշեց այս տարվա վերջին տաղավար տոնը, խաչվերացը։ Փառաբանվեց տիրոջ խաչը, իբրև մարդկության փրկության գործիք, իբրև հավիտենական կյանքի հույս և ապավեն։ Մեծ ժողովրդականություն վայելող այս տոնը հայտնի է նաև Սուրբ Խաչ կամ Սփխեջ անունով։ Մեզանից շատերն այս տոնը անկալում են իբրև գերեզմաններ այցելության օր։ Սակայն ինչպես տաղավար մյուս տոները, դրանք կապվում են տիրոջ կյանքի որևէ դրվագի հետ, և մենք որպես քրիստոնյաներ ցնծությամբ պետք է այն նշենք։ Այսօր տաղավար տոնին հաջորդող երկու շաբթի եկեղեցիներում պատարագ է մատուցվում, որի ժամանակ հիշվում են բոլոր ննջեցյալները։ Ննջեցյալի համար աղոթքը մեր սիրո բարձրագույն դրսևորումն է, ասում է պատարագիչ քահանան։ Աստծո համար բոլորը հավասար են, և մենք աղոթում ենք մեր հարազատների հոգու փրկության համար, քանի որ իրենք այլևս այդ հնարավորությունը չունեն։ Բոլորս էլ մեղավոր ենք և այս աշխարից հեռանում ենք շատ հաճախ ցավոք սրտի, մեր մեղքերն առանց քավելու, առանց ապաշխարելու, և բոլորս ենք Աստծո առջև մեղավոր։ Մենք էլ աղոթում ենք նրանց համար, որպեսզի Աստված ողորմի իրենց քավության, թողության և մեղքերի թողության առանցնի նրանց, և երկնային լուսեղեն հարկերում բնակեցնի։ Մերելոց օրերին, մինչև գերեզմաններ այցելելը, մարդիկ գալիս են եկեղեցի մասնակցում պատարագի, հոգևոր դասի հետ աղոթում բոլոր ննջեցյալների հոգու հանգստության համար։ Քրիստոնեությունը վերացրեց մահվան վախը, տվեց հարության գաղափարը, և ուրեմն մենք մեր ննջեցյալներին պետք է այցելենք տոնի խորհրդի ուրախաբեր ավետիսով, ասում են հոգևոր հայրերը։ Լուսինե Բալյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։